Շանթ հեռուստաընկերությունը, Funnyman Production-ը ներկայացնում են Ladies and gentlemen, Ringi Չամպիոնում չեմպիոնության հավաքորդներ փորձառու մարզիկներից բաղկացած թիմ ակտիվ ունենալով երկու էքս-չեմպիոնության գոտի և երկու ֆինալիստ Սիկիզյաններ։ Ռինգի ձախ անկյունում հավաքորդներ, լիգային օրենքներ, բայց փորձառու մարզիկներ, միջին քաշային կարգում հանրապետականներ։ Գնացեք պատրաստվելու, ես շարունակում եմ։ Բարեկամներ, թեև այսօր իհարկե առանց կանոնների մարտերի երեկո չի, բայց ես խոսք եմ տալու, որ այստեղ այսօր լինելու է թեժ, պայքար և իհարկե բաթլ։ Բոլորին արդեն պարզ է, որ մենք կիսա եզրափակիչում է և ժամանակն է ծափարել բոլոր այն թիմերին, որոնք կիսա եզրափակիչում են ծափարություններ։ Ես ինչպես միշտ բոլոր փուլերում այսօր այստեղ եմ, իսկ բացի ինձանից այս բեմի վրա կլինեն այս թիմը և այս թիմը։ Պարզ է, որ և այս թիմը և այն թիմը մեկ մարզիչի թիմ է և ես հիմա ուզում եմ մենք բոլորս իրար հետ ողջունենք Ave Gor Julius Caesar։ Եվ այսօր բեմին լինելու են Գոր Հովանիսյանի գլադիատորները։ Բոլոր որոշումները ընդունելու է իհարկե Գորը, բայց նրան այսօր իրենց խելացի խորհուրդներով նաև կօգնեն մնացած կեսարները։ Ողջունեք Անդրանիկ Հարությունյան և Ռաֆայել Երանոսյան։ Սերգեյ Դանելյան, Արմեն Սուքյասյան և Արամ Մելիքյան։ Հիշացնեմ ևս մեկ անգամ, որ այսօր Գոր Հովանիսյանի թիմերն են այստեղ պայքարելու և միայն Գորն է որոշելու, թե որ թիմն է անցնելու եզրափակիչ։ Այսօր Գորի գործը շատ դժվար է, բայց ես խնդրում եմ բոլոր ժյուրիի անդամներին նրան չնախանձել, քանի որ յուրաքանչյուրը ձեզանց լինելու է այդ իրավիճակում ծափարենք ժյուրիի անդամներին։ Թիմերը այսօր մրցելու են երկու փուլում, առաջին փուլում նրանք կներկայացնեն այն, ինչ պատրաստել են այսպես ասած տանը, իսկ երկրորդ փուլը մեր մոտ կոչվում է ինչպես միշտ իմպրովիզացիոն։ Դե ինչ, մաղթենք բոլորին հաջողություն և թող այսօր հաղթի ամենա ծիծաղելին։ Ժամանակն է դիտելու մեր այսօրվա առաջին թիմի այցեքարտը, իսկ առաջին թիմը հանրապետականներն են։ Բարի երեկո, հարգելի հանդիսատես, բարի երեկո բոլորին, ինչպես է տրամադրությունը, երևի ձեզնից շատ քչերը գիտեն, բայց Արմեն Սուքյասյանը իմ հարազատ եղբայրն է։ Արմեն, խնդրում եմ հաստատիր այդ փաստը։ Հաստատում եմ այդ փաստը։ Հաստատում եմ այդ փաստը։ Ախպերս, իմ թիմը թողած, անցած խաղին, ընտրում ես մոդելներին, իմ թիմը թողած մոդելներին, աղջիկներ էիր ուզում։ Լավ, աղջիկներ, բեմ։ Եվ այսպես, երկու ընկերուհիների հանդիպումը։ Վայ, Լիան ջան, ես ոնց ես փոխվել, Լիան ջան, ես մազերը տեսի շիրուն գույնս երգե թրաշտել ես դզել աղջի, կակ տի պախուջելը, խեշտեք, անա պախուջա, աղջին ես եմ գրնում, քեզ լը գրնում, աղջիլի հանգստած ես, ես ձև ես խոսում։ Կյանքս ձերս ակտրիցի շատ եղալ եմ ռուզանեն աղջիկը, Շարունակենք այժմ լրիվ ուրիշ ընկերուհիների հանդիպում։
ուզի։ Չէ, Արմին է։ Լիաննա։ Չէ, Մարին է։ Հաչելի։ Իսկ այժմ հարգելի բարեկամներ, այս երկու չքնաղադեմ աղջիկները կփորձեն սիրահետել իմ եղբորը։ Հələ մի վարքան սպասեք, էլի մի վարքան Դավոթ ջան, մի հատ հետարի։ Ակ ջան կներես էլի, որ ընդհատում եմ քո այս fashion beauty mega very popular show։ Բայց ես ինչ եմ, մենք սենց ենք պայմանավորվել։ Հա, Հայկո ջան, հազար ներողություն էլի։ Հումորի լիգայում պրոդյուսերին սիրահետելով չես կարող հայտնվես եզրափակչում։ Եթե ուզում ես հայտնվես եզրափակչում, պետք է շատ գրագետ գործես։ Ուշադրություն այս վիթխարի էկրանին, բայց մի վարքյան միացնեմ, տեղ չգնաք, 9-ներ, գնաց։ Ողջույն։ Հումորի լիգայում շատ թիմեր հաճախ թույլ են տալիս այնպիսի սխալներ, որոնք ազդում են ոչ միայն իրենց, այլ նաև հակառակորդ թիմերի վրա։ Հումորի լիգայում շատ կարևոր է թիմերի միջև ներքին հարաբերությունները, սակայն շատ թիմեր թույլ են տալիս բազում սխալներ հենց այդ փուլում։ Լոզի, я ազաջան ես ծերծել եմ, կարելի է կարտամ։ Սա շատ խնդալի է։ Եվ սոթարակապ ռեկվիզիտները կողացել են խրան։ Ագեվ ջան, կովար նեյտ սուրպրիզ է պատրաստ։ Աղբերս, էսա, արամատիներ։ Այս է սիքսանների ազեմ, չի, դիզլայք ապել։ Շատ խնդալու սցենարն է կապել։ Բայց մեկա մենք ենք բանացնի։ Հումորի լիգայում շատ կարևոր է նաև ժյուրիի անդամներին ճիշտ վերաբերմունք ցույց տալը։ Կարմար ախր, դե համվի։ Մի քանի այդ ինֆորմացիա կերպ։ Արմջան, ախբերս մենք հարցին տալի, կետը ատնասին, հա։ Հա, գնա։ Այ գնա։ Քո ջոգելով քան յուտը կա։ Արամ ջան, բայ վախտես։ Ապես քո միկրոֆոնն, հա? Լավ, ցավ։ Չի։ Բեմում լավ ելույթ ունենալու համար շատ կարևոր է նաև թիմի ներքին ներդաշնակությունը։ Հայկո ջան, ես չմտածես է, ախպեր հումոր լիգայի պրոդյուսերն է ինչ կուզես կարես։ Սեզոնը տավել եմ։ Ապե, տենց հումորով, կետաս հումորի լիգայի պրոդյուսեր կդառնաս։ Հայկո ջան, այդպես մի ֆորած մտի կամեցի կլաբի հումորները նայենք, հարկմանը դնենք մենք անենք, մեկը ոչ մի չի իմանա։ Ագեվ ջան, կամեցի կլապ Հայաստանում անեմ։ Սա հումոր լիգային է։ Հաջողության հասնելու համար նաև շատ կարևոր է ճիշտ շփումը երկրպագուների հետ։ Բարև ձեզ, ձեր ֆանատներ կանեք մի հատ նկարվենք։ Ահա զզս եկել աղջիկ ջան, գնացեք։ Բարև ձեզ, ձեր ֆանատներ կանեք մի հատ նկարվենք։ Ես ֆանատը կայ։ Բարև ձեզ, ձեր ֆանատներ կանեք մի հատ նկարվենք։ Մերսի շատ։ Դե ինչ, հույս ունեմ իմ խորտները օգնեցին ձեզ։ Կհանդիպենք։ Կարծում եմ ճիշտ ժամանակն է, որ բուռն ծափերով դիմավորենք մեր թիմի նոր անդամ Թոմ։ Տղեկան եկել իմ այդ թեմայի շեղվեն, մի հատ գորին հարցամ, գոր։ Մամուլում լուրեր են պատտվում, որ դու ու մեր հակառակորդ թեմի Ազատ ինչ-որ մոտ ընկերներ եք, ու ինչ-որ նախապատվությունը իրանց ես տալու, դա ճիշտ է, գոր, ճիշտ է։ Գև ջան, բայց մեր թիմում մի հատ մարդ կա, որ գորի մասին լավ բաներ էլ է ուզում ասել։ Դե ով է այդ մարդը։ Դու եղբայր եկան խոսացի շան, հացը կտրեցի գորն է էլի։ Ո՞րտակ։ Այո։ Բեմարտակին են հանրապետականները, մարդիկ, ովքեր իրենց իշխանության տարիներին շարժվում էին, ինչը ձեզ չի սպանում, ապա ուժեղացնում է կարգախոսով։ Հանրապետականներ, մարդիկ, ովքեր չվախեցան Նիկոլ Փաշինյանի հեղափոխությունից, Զարուհի Փոստանջյանի ընդվզումներից եւ իհարկե հրագի երկերից։ Այդ տղայսի բեմը վերջինը չիշեք ես թույլ տալի եմ։ Մի վարքյան, համդ հազար ներողություն, դե ի՞նչ է խոսում անի։ Լավ ելույթ ունենալու համար նաև շատ կարևոր է շոուն, ուրեմն ամեն համարից հետո միացող երաժշտության ժամանակ պետք է լինի շոու։ Թանձր ծուխ, լույսերը խաղում են, աղջիկները միանում են, լավ երաժշտություն։ Ուր է այդ լավ երաժշտությունը, Հայկո։ Հեսա մի ասեք, գնացի։ Նիտո։ Տղեկ ներողություն եմ խնդրում, ես խոստանում եմ, հետագայում անպայման կշտկվի այդ ամենը։
Մենք ասենք հումորին պատկերացնենք ինչ կլիներ, եթե Տիտանիկ ֆիլմի նկարահանման ժամանակ լիներ շատ ուժեղ քամի։ Ահա որ ուժեղ Եվ այսպես պատկերացրեք շուկայում։ Հա, տղուս հարսանիքն է, եկել եմ շուկան բարուր ցած տանը, վաղը տղուս հարսանիքն է, հա, սա հարել եմ, հա, եկել եմ, բավ տղես ամուսնամ, եկել եմ վերջի մի հատ կարմիր խնձորն առնեմ, ինձ մի հատ կարմիր խնձորը, ոնց պետք չի, լս սպասի աղբերս, հաստատ պետք չի, բայց ուզում եք մի հատ ուշադիր նայեք, կարող ան դեշ որ բանա կտրվեց, լարա բանա տզենք տեղը, պրովոդի հարցը կարող ասենք, կարող եմ տանենք ռազմալ, աղբերս հլը մի րոպե, վերցնեմ, չէ աղբեր պետք չի, հաստատ պետք չի, լավ է, արա։ Պատկերացնենք Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Ալիևի հետ խոսքի Բուրկինո Ֆասոյում։ Տղեկ, եկեք բեմ բան եմ ասում։ Հիշում եք այն մեր գրանձիոզ շոուն ներկայացնում։ Այդ երգը հենց նոր գտել եմ, պատրաստեք, գնացինք։ Նյամ։ Ես ձեզ ասում եմ ոչ։ Տղեկ, լուրջ եմ ասում, էսի չգիտեմ ինչա կատարվում, հետագայում անպայման կշտկվի։ Եվ այսպես աշխարհի ամենա փոքր խանութում։ Ով աստեղ։ Զզվացրիք էլ էսա կմոտենանք։ Կուրիկ ջան մի խնդրում եմ։ Հաճախորդները զզվացրիք գալիս է կմոտենակ, ով էր ինձ հարցնում։ Ես էի։ Ով, վայ չէի տեսե, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչով օգնեմ։ Նայում եմ ընդհանուր։ Տեսականին նոր ենք ստացել։ Երևում, շատ լավ է։ Վերևի պոլկեք իդեալականն։ Տասարեմն։ Հա, ով էր։ Նոր ենք մեծացրել խանութը, թե չէ վաղ պայմար, շնչել չէր ելնում, են ինչ էր։ Հա, շատ լավ ասեց, լավ սենց։ Վազատ էլի նորմալ է շարժվում ենք իրել։ Ես բամբաներկեք եք կարուսում։ Բամբաներկեք։ Վարկեն նայմ ունենք։ Այ վարդ, ես շերապ։ Այ, վերջացել է։ շատ լավ։ Ստեսում ձեզ։ Սիչ աման։ Բայց մատ պայսն է նայենք։ Մի բան ասեմ կարող է խնդակ, բայց պայստում է չկար։ We gonna rock on to Electric Avenue and then we'll take it high. Այո, եկեք մի պահ պատկերացնենք, մենք երթուղային տաքսու մեջ ենք, բոլորիս հետ էլ եղած կլինի, չէ՞ որ կողքում ինչ-որ մեկը քնած է, եւ այսպես երթուղային տաքսու մեջ։ Слушай, я не такая, вообще не подходи ко мне, я женатый мужчина. Только себе вообще. Հաղբերս դեմը We gonna rock on to Electric Avenue and then we'll take it higher. And now, պատկերացնենք աշխարհի ամենաանբաժան զույգը։ Օրինակ Արսենն ու Մելանը, օրինակ։
Ախպերս տղեկ ինչ-որ երկ-մերկ են ուզում, ցավը տայեմ, կարող է իմանալ։ Որ նա երկ է պետք է լինես, լավ ռայվոր երկ, ցավը տայեմ։ Electric Avenue. And Աշխարհի ամենակուլտուրական երկու մարդկանց հանդիպումը։ О, здравствуйте, проходите, проходите. Անցեք, Ես բրաս չեմ անց։ այն տարիքը դուք անցեք այնտեղ ես կասեմ։ Ես ընդհանրապես դու կարող անցնել, ես Ախր ես ձեզ այնքան եմ հարգում, ինչպես կարող եմ ես ասել հետո նոր դուք։ որ դուք ինձ հարգում եք, իմացեք ես էլ ձեզ եմ հարգում, так что անցեք, խնդրում եմ ձեզ։ Այնպես որ եկեք ռուսերեն հետևից չգնենք, ասում անցեք հետո ես կասեմ։ Բայց մի մուրատ եկեք, ես մացեք իմ ինչ։ Ախր մունատ գալ, ասում անցեք, լավով ասում անցեք։ Դու ֆակտически գոռում ես։ Ֆակտически որ գորրամ ախպերը։ Գորրամ ախպերը։ Ձեզ կդարձնեմ, ազի մտեք, ազի ախպեջան։ Որտե՞ղ։ Այստեղ 7-ին այստեղ հասկացան։ Յոտին էս ուղի։ Всё։ Անցեք, Շնորհակալություն։ we gonna rock down to Electric Avenue. And then we'll take it higher. Ըստ հումորի լիգայի օրենքների այս փուլում մեզ անհրաժեշտ է հյուր։ Սակայն ինչ-ինչ պատճառներով մեր հյուրը չի եկել եւ մենք ինքներս ենք հյուրընկալել նրան։ Ուշադրությունը էկրանին Դավիթ միացրու։ ասիկինն է, չէ։ Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, մենք այսօր աննախադեպ հարցազրույց ենք անցկացնում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Բարև ձեզ, պարոն վարչապետ, ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Շատ լավ։ Պարոն վարչապետ, մենք գիտենք, որ դուք ավարտել եք Երևանի պետական համալսարանը, իսկ ավելի կոնկրետ կնշեք, թե որ բաժինն եք ավարտել։ Ինստիտուտների միջև հարաբերությունները։ Լավ, եթե դեմ չեք, ապա եկեք մի փոքր խոսենք հումորի լիգայից։ Այո, Պարոն Փաշինյան, այսպիսի մի հարց չեք կարծում, որ այս տարի շատ լավ առիթ է ստեղծվել Գոլֆ 3 թիմի համար վրեժխնդիր լինելու եւ դառնալու հաղթող։ շատ հետաքրքիր հարց է։ Եթե վրեժխնդրության խնդիր կար, վրեժխնդրության ամենալավ ժամանակը անցյալ տարի այս օրերն էր։ Պարոն Փաշինյան, իսկ ինչ եք կարծում։ Այս տարի հաղթող կդառնա այն թիմը, որը իրականում արժանի է։ Եթե այդպես չլինի, բոլոր այն մարդիկ, ովքեր ոչ իրավական գործընթաց են նախաձեռնել, այդ մարդիկ կպատժվեն։ Նույնիսկ Արամն ու Արմենը 100%-ով։ Այո, շատ լավ։ Պարոն վարչապետ, եկեք խոսենք մի փոքր հումորից։ Ինչպես կգնահատեք ձեր հումորի զգացումը։ շատ լավ։ Շատ լավ։ Այդ դեպքում կօգնեք մեզ սցենար գրել։ Այո, Ինչ եք կարծում, բեմի վրա ճիշտը ելույթ ունենալ կլասիկ հումորով, թե այնուամենայնիվ եզնալ։ դա վարչապետի հարց չի, կառավարության հարց չի։ Բայց պարոն վարչապետ, այնուամենայնիվ մենք կխաղանք այնպես, ինչպես դուք եք ասում, որովհետև իրականում մենք ձեզ հավատում ենք։ Պետք չի ինձ հավատալ։ Պարոն վարչապետ, լավ, սենց մի հատ բան էլի ասեմ, բա որ մենք ձեր ասած սցենարով խաղանք, բայց ջուրին մեզ պատասխանի, որ դա ծիծաղալու չի։ Այդ ժամանակ ինչ անենք։ Ստանում եք պատասխան, ստացել եք պատասխան։ Երբ որ դուք կունենաք պատասխանը, կասեք, որ դա թղթի վրա գրած է ծրարում, ես էլ իմ պատասխանը կգրեմ, կդնեմ թղթի վրա, կփոխանցենք, կբացենք։ Շատ լավ, պարոն վարչապետ։ Պարոն վարչապետ, լավ, մենք խաղում ենք տենց ոնց դուք ասեք, բայց եթե ծիծաղալու չեղավ, մենք մեր ամբողջ թիմով էլ ձեր լայվերը չենք նայելու։ Չի կարելի շանտաժով խոսել։ Պարոն Փաշինյան, ասես մտածում եմ, ասում եմ մեկը իրար հետ սցենար են գրում, էլի, մեկ խնդրեմ կասեք, ակումուլյատոր նստած ռաֆը ոնց է խոտ ընկնում։ Որ Բայց հա որ պարոն վարչապետ։ Այո, Պարոն վարչապետ, այսպիսի մի հարց։ Եթե այսօր մեզ Գոռ Հովհաննիսյանը չհավանի, ինչու մենք նրան չասենք, որ նա չաղա։ ուղղակի դա կոռեկտ չի։ Դա կոռեկտ չի եւ ճիշտ չի։ Հա, բայց պարոն վարչապետ, եկեք ամեն դեպքում ասենք, էլի, օրինակ քիչ ասենք, որ Չոր առումով պետքա զուսպլինգնենք այս առումով։ հա, մոռացել էի ասեի, պարոն վարչապետ, այսօր համել ռազմիկա էլ է լինելու։ Կարող եմ այդ լավ ռազմիկայի հարց տակ, որ տանք Սիթիզյաններին։ Եթե ուզում ենք լուծել, ինչ է դա նշանակում, եւ եթե չենք ուզում լուծել, ինչ է դա նշանակում։ Կներեք, կարող եմ մտածեք լկստվում եմ, բայց կարող եմ այդտեղ ուրիշ հարց տակ։ Ասում այնինչն է, որին չես նկատում, քանի դեռ այն չի հեռացել։ Պատասխանը առողջությունը։ Առողջություն, քանի դեռ առողջ ես, դու չես նկատում, որ դու առողջ ես, դա ընդունում ես որպես հենց այդպես էլ պետք է լինի։ Երբ որ առողջությունը գնում է, սկսում ես իրեն նկատել եւ կարոտել, չէ՞։ Պարոն վարչապետ, եւ վերջին հարցը։
Ինչ կարծիքի եք, ցանկանաք, որ հումորի լիգան շարունակվի։ Կարծում եմ պիտի շարունակվի եւ շատ լավ կլինի, որ շարունակվի։ Եվ Հիշեցնեմ, որ իմ այսօրվա հյուրն էր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Կհանդիպենք։ Տղեկ, մի հատ էլ եկեք բեմ, այն հիշում եք, այն գրանձիոզնի շոնեն, ուխը, աղջիկներ են, բոմբ երկը, գտել եմ, Լավ ես արի գտել եմ, ես, 6 անգամ ասել գտել եմ, 8 անգամ բարձած, մամա, ես հելա։ ես մենակս կանեմ, այ քեզ բան։ Y'all gonna make me lose my mind. Up in here. Նորից դիր։ Նորից։ Նորից։ Շնորհակալություն, ձեր հետ էին հանրապետականները։ Շնորհակալություն հանրապետականներին, նրանք ավարտեցին իրենց առաջին փուլը, իհարկե մենք նրանց դեր կտեսնենք այս բեմի վրա, որտեղ մենք ունենք երկրորդ փուլ, իսկ հիմա ժամանակն է դիտելու էկրանին, որովհետև այցեքարտ ունի նաև մեր հաջորդ թիմը, Գորի հաջորդ թիմը եւ այսպիսով Սիթեզյանները։ Երևանի բակերում կան հարմարանքներ առողջ ապրելակերպ վարելու համար եւ կան երիտասարդներ, ովքեր վարում են նման ապրելակերպ, բայց իրենց միշտ խանգարում են նման կերպարները։ Ձումա։ Հայ։ Ձյազ ինչո խնդիր կա։ Հարի քեզ են սա սպասում։ Արի գնացինք տուն, մաման քեզ է սպասում։ Ինչ մամա, ձյազ ինչ ես խոսում։ Ախպեր 3 ժամ առաջ տղուց բերեցի ստեղ խաղա, մի մտածում եմ կյանքում առաջի անգամ տուրնիկա տեսե, սպարապե եզա դարե, տղես։ Լավ չէ սալա։ Որդ վրա ձեռես բարձրացում, արա։ Այս երեխեն չեմ։ Իմ երեխեն չես բավ ես։ Ուղղակի ստե պարապում եմ։ Ձողի վրա ֆռում ես։ Հա, ֆռում եմ։ Ինչքան ես ստանում։ Չեմ ստանում։ Ախպեր ոչ չես ստանում։ Կնքսել է տրուբի վրա ֆռում, եկա փողա բռնում։ Ուղղակի տրուբեն ուղիղա։ Տոպ տոշտի քո նման սես տկլոր։ Սպարտիվնի շալվարով բոմժը։ Տոշտի կնիկս ես, հելանք տուն։ Աղջի որ մարդ ես բան է ասում, լսի, հելանք տուն։ Ձյաձ, ես քո կնիկը չեմ, երեխու չէիր մանգալի։ Արա, ճիշտ է, երեխեն, չեն թողում պաղապի մարդ հանգիստ։ Այ լակո, տարա, գնա արագի փող բեր ինձ, արա, մոռացա սրան։ Արա, ճիշտ է, բա դու ինչ մեր ես արա երեխուդ կորցրել ես։ Անցտում ես տունը հետդ խոսեմ։ Արա, ճիշտ է։ Կծել ես չորնի սիրածս գույնն է։ Արոյա ունս աղբեր։ Աբո, աղբերս։ Հաճելի ա ծավը տանը։ Չի շարնձի։ Չէ։ Ոնց նոր ծանոթացանք աղբեր։ Ես ինչ թույլ է հիշողությունը ծավը տանը։ Այսօր պարապում ես հիշողություններից, էլ ինձ վարժություններ կա։ Լավ նայ, չես նայ։ Ծավը տանեմ, խոսքի ինչքան ժամանակ ես քոչում պարապում ես։ 8 տարի ապեր։ Արա 8 տարի։ Ես ասում ես մեր քոչից ինչ քրդենքի օտա գալի ծավը տանը։ Լսում ես։ Հա։ Լսում ես։ Հա, լսում եմ ապեր։ Բայց զենանի իմանամ լսում ես աղբեր։ Կային էլ ես ծավը տանը։ Զենանի իմանամ լսում ես դուր չեմ ստե ճռմ աղբեր։ Դինոզավր չեմ գոյություն չունեմ աղբեր։ Օվկիանոս չեմ այլայլվում եմ աղբեր ստե։ Այ քեզ բան։ Լավ աղբեր ես, որ եկել ես տեսես տգլոր պարապում ես։ Խոսքի որ իմ քուրս տեով անցնի։ Դու տգլոր կայնած ես, էլի խոսքի ասենք։ Դու գիտես որ Արոյի քուր իր կյանքում 3 հատ տգլոր տղամարդ է տեսեք ընդամենը։
Մեկը հերս աղբեր, լողանալուց մոռացել էր դուռը փակեր։ Մեկը ես աղբեր, էլի լողանալուց մոռացել էի դուռը փակեի։ Մեկը ես ու հերս էինք մոռացել լողանալուց դուռը փակեինք աղբեր։ Համին նայ, դու ոչ հերս ես, ոչ ես ես աղբեր, ոչը ես ու հերս ենք աղբեր։ Ոնց հասկանամ ես քո պահվածքը ցավը տանեմ։ Պատասխան չկա։ Դավայ, տուրնիկ մուրնիկ վեգալ գնա ուրիշ թե պարապի ցավը տանեմ։ Սա տուրնիկը կարող է տամ գլխի տալա։ Արա չի, արոյ աղբեր։ Ստե սպասի եսա գալիս եմ, արա։ Քո աչքերը ծով են կապուտ, դու կանաչ ես ու ծաղկուն, արոյա ունես աղբեր։ Հիշար մեզի։ Հա, հիշա քեզ ալո։ Հաբա ինձ պտի իշես, օրան չես իշել աղբեր, նոր ես ես ումորը ստանում է, չէ աղբերն է։ Են որ ասիքից բագաժնիկը բերել ես, անի ասենք սրան։ Լավ աղբեր ես, ոչմ ինքն է եղե։ Սպասեք արամը խնդում աղբերն։ Հա, ինքն է եղե աղբեր, ընձի ասելա արա։ Ոնց ենք անում, ոնց որ միշտ աղբերներ։ Դու մեզ ասել ես արա, հիմա մենք ես կպարենք, դու կզգաս, որ ոչնչություն է։ Դե կիմանա սրանից տողում էդ ոնց այդ աղա։ Կնայեք ինչ-որ խնդիր կա կնոջս հետ։ Արա հելան, Վերջերս դուրս է եկել Ռիկ և Մորտի մուլտսերիալի նոր եթերաշրջանը, որտեղ Մորտի հանճարեղ գիտնական պապը կարողանում է շրջագայել ժամանակի մեջ։ Եկեք տեսնենք այդ մուլտսերիալի հայկական տարբերակը՝ Էրիկը և Մարտինը։ Իշկա։ Ոչ չի բան, գիտես չէ, հենց դուր Եվրոպայից էի գալի ու Եվրոպայում կան ռեստորաններ, որտեղ մարդիկ մթության մեջ հաց են ուտում։ Ինչ ես խոսում, ասեք 30-ականներին Հայաստանում գիտես ինչ մթություն էր, սաղ մթության մեջ ապրում էին, իսկ դու ասում ես ռեստորաններ։ Ասեք աղջիկը ինչ կարա անի 2 ժամում։ Չգիտեմ, եւի կծվի ու տնից դուրս գա։ Իսկ Հայաստանում 90-ականներում, երբ որ լույսը տալիս էին 2 ժամով, աղջիկը հասնում էր ճաշ սարքեր, ուտելիք սարքեր, տելևիզոր նայեր, էթարը երեխուն տաներ դպրոց, դպրոցից հետ բերեր, ամուսնացներ, թոր ունենար ու հեռախոսը դներ զարատքի։ Ինչ հեռախոս։ Իմ հեռախոսը, ճիշտ է 90-ականներում հեռախոս չկա։ Երեք ինչ ես խոսում։ Արի լավ, այդ հանք ժամանակի մեջանավ միտեղ։ Որտեղ։ Ասենք այն ժամանակը, երբ որ Աստված դրախտը տվեց մարդկանց։ Երբ 2018 թվականի ապրիլի 23։ Դու Նիկոլա կանչես, Նիկոլի բանչասես, Նիկոլի բանչասես, Նիկոլի բանչասես։ Զոմբի։ Նիկոլի բանչասես։ Դասվի։ Գնում ենք այն ժամանակաշրջանը, երբ որ եդամական պարտեզներ էր, հասկացար։ Չէ, Էրիկ, ես քո հետ չեմ գա, չես հիշում անցյալ անգամ ինչ արիր։ Ինչ արի։ Ոնց կարելի է դա մոռանալ, հիշի։ Էրիկ, ես եդամական պարտեզն է։ Մասի որ զարմացել եմ մրդո, դե այն խնձորը քաղի ուտեմ։ Դու Էրիկ, բայց հաստատ կարելի է։ Հա, ես Աստվածաշունչը կարդացել եմ, Աստված ամեն ինչ ստեղծել է մարդկանց համար, քաղի։ Այդ ով պոճեց արգելված պտուղը, դուք զրկվում եք եդեմական պարտեզից։ Էրիկ, ինչ էր խոսում, բասիր ամեն ինչ կարելի է։ Երևի Մովսեսը այդ ամեն ինչը գրել էր մանր տառերով, ես չեմ կարդացել։ Այ ինչ ես բողես քո արածից։ Դե արի մի հատ սուրպրիզ անեմ։ Արա։ Գնում ենք չեմ ասի որտեղ։ Գնացինք։ Լավ, գնացինք։ Դուրիկ ես մենք ավարերի ճակատամարտում ենք, ինչ են այսքան շատ պարսիկներ։ Չէ դամբուլ, էսի ավարերի ճակատամարտը չի, անդի ամերդը։ Արի գիտակել ինձ տետից դուր չի գալի, ինձ երկի չէ։ Դուրը չի գալի, հա, դուրը չի գալի։ Չէ, դուրս չէ գալի։ Դու սզվել ես։ Ինչ անեմ։ Ուրիշ տեղ տար ինձ։ Լավ, գնում ենք 19-րդ դար Հայաստան։ Չէ, ես չեմ ուզում, որ մեր պատճառով էլի հայ գրող տուժի։ Ինչ գրող է։ Խաչատուր Աբովյանը։ Այս ինչ կորած մարդկանց անուն ես տալիս։ Սաղ դու էր մեղավոր, հիշի։
Պլուտոնի նախագահ, պատկերացնում ես։ Երեք էդի հանճարեղը։ Կներեք, ես Խաչատուրն եմ Աբովյան, հայոց մեծ գրողը։ Կցանկանայի գնալ դեպի Արարատ։ Ճանապարհը ցույց կտաք։ Այսինքն ուղին։ Օ, անչափ շնորհակալ եմ։ Դավայ։ Երեք ախր ընդդեմ գալեր կան հիմա Խաչատուր Աբովյանը կգնա ու հետ չի գա։ Զատո իր անունով փողոցը միակողմանի կլինի։ Գնալու հետ չգալ, հասկանում ես։ Դեդի հանճարեղը։ Բա։ Լսի, Երեք ավելի լավը չկառնվենք ժամանակի մեջ, արի օգտի տնայիններս անեմ։ Լավ։ Արարատից ձայնն է։ Ես գալիս եմ դեպի քեզ։ Արարատը մելերնա, եղերնա, թուրքիներնա։ Ինչպես հիշում եք, մենք ներկայացնում էինք sitcom, իսկ հիմա տեղափոխվենք այդ ֆիկտիվ ընտանիք, որոնք ցանկանում էին մեկնել ԱՄՆ-ը։ Լավ, լսեք, դեսպանատան աշխատողնա գալու ու մեզ հարցեր ա տալու։ Ու պետքա պատասխանենք այդ հարցերին։ Հիմա ես հիշեմ ում հետ եմ ամուսնացել ու տարե Ամերիկա, զանգեմ, որ օգնի մեզ։ Օ, շատ լավ իձե։ Oh, hi, John. How are you? Լավ եմ, լավ եմ։ Okay. Լավ եմ, Արմուշ ջան, լավ եմ։ Այ, որ խնդրեմ ինձ կասես, Ամերիկայի դեսպանատան աշխատողներն են գալու ու մեզ հարցեր են տալու։ Կօգնես, չէ։ Okay, Lijan. No problem. Okay. Արմուշ ջան, մի հատ հարց տամ, էլի։ ԱՄՆ-ում հիմնականը որ բառն է շատ օգտագործում։ Okay. Հեսա մտածեմ, okay. Սա հիշեմ։ Okay, հիշեցի։ Ինչ կա աղբնես, լավ ես բրատ, okay? Չէ, Արմուշ ջան, Գլենդելում չէ, ԱՄՆ-ում։ Okay. Ամերիկայում։ Okay. Արմուշ ջան, բարձա, okay, բարձա։ Ով ասեց okay-նա։ Okay, bye։ Բայ, Արմուշ ջան, բայ։ Okay չի, ես գիտեմ որ okay չի, ֆտարով էլ քֆուր էր սպասի, ֆա։ Ես ովայ վկայեմ, ով։ Սա ընտանիքա, չէ։ Բայց հաստատ է դա ասենք։ Հանգստացիր։ Լավ, մի հատ եկեք տեսնեմ ելում հետ եմ ամուսնացել տարե Ամերիկայով կօգնի մեզ։ Սուպեր սակոն։ Զանգեմ իրան։ Բարև, կարանք հարց տանք։ Մի հատ հարց, խնդրեմ։ Ես քո հարցերին չեմ պատասխանում, ուրիշ այդ հարցը տալու։ Լավ, այ խոճուճ։ Մի բան հարցեմ, ԱՄՆ-ում ինչ երաժշտություն են լսում։ Ռապ։ Ասիկը քո երգերը։ Չեմ ճոգում, քյալ ես, ախպեր, ռապ ասեցի։ Okay, լավ չկա։ Օ, դեսպանատան աշխատողը։ Լուիս, ես դուրը չեմ ծեծում, արդեն ես անդաստիրակ եմ։ Ես նորից եկել եմ չամրվել, դայաղվել եմ ձեզ, որպեսզի հասկանամ, թե ինչու եք դուք ուզում մեկնել ԱՄՆ, եթե դեմ չեք այստեղ։ Լավ, ուրեմն բացատրեմ ձեզ ինչու ենք մենք ուզում գնալ Ամերիկա, ԱՄՆ, քանի որ մենք ուզում ենք գնալ այնտեղ ու Ամերիկայի մշակույթը բերել տարածել Հայաստանում եք, հասկանում եք։ Գովելի է, օրինակ։ Լավ, ուրեմն մենք որոշել ենք ընտանիքով, որ հայերեն այբուբենը կսարքենք ավելի ամերիկյան, ավելի ամերիկամետ, հասկանալի է։ Կասեք ինչ կատարենք։ Այո, երկար։ Գնացինք A B G D ABGD ես ԹԺ իլ Տկահետեղը ճմայենը շվո, չվը ջորոսովը տրեցը ու պքը։ Եվ ով։ Ազատ, ընտանիք ենք, չէ։ Շնորհակալություն Դեմիներ Սիտիզյաններ թիմը, շնորհակալություն։ Այսքանով կավարտեինք մեր ելույթը, բայց Գորջան, այս ելույթից հետո դուք ընտրես մեզ, թե հանրապետականներին։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ Զվարապոլիս թիմից երկու տաղանդավոր անձնավորություն հենց հիմա բեմում են, եւ դու եթե ընտրես մեզ, մենք եզրափակում կլինենք միասին բոլոր տաղանդավորներով։ Բագուգոն։ Ասում եմ տաղանդավորներ, ինչ գուգո, ինչ բան։ Վերջ այսքանը ավարտում ենք մեր ելույթը։
Շնորհակալություն Սիթիզյաններին, առաջին փուլը ավարտվեց, թիմերին հրավիրում ենք բեմ։ Եվ այսպիսով տիկնայք եւ պարոնայք, երկրորդ փուլ, որը կոչվում է իմպրովիզացիա, տեսնում եք, որ իմ ձեռքում կա շատ հետաքրքիր սարքավորում եւ տեսնում ենք, որ գորի աջ ձեռքի վրա կա շատ հետաքրքիր սարքավորում, գորը, որը բեմի վրա է, կարում է տոկահարել գորին, որը նստած է այս պահին ժյուրիի, այսպես ասած, տեղում։ Փորձենք, աշխատում է թե ոչ։ Աշխատում է, տոկը խփում է։ Ահա, տոկը խփում է։ Եվ իհարկե թիմերի ներկայացուցիչների մոտ է կլինի այդպիսի սարքավորում ձեռքերի վրա եւ տեսնում ենք, որ Արմենի մոտ է կա այդ սարքավորման երկրորդ հաճելի մասերը եւ նայել է նրանց տոկը հարելու։ Եթե ժյուրիի հարցից հետո մենք լսում ենք այնքան ծիծաղելու պատասխան, որ հանդիսատեսը ծիծաղում է, ես գորին տոկը հարում եմ։ Այսինքն, եթե հանդիսատեսը ծիծաղում է, գորին ցավում է։ Եթե հանդիսատեսը չի ծիծաղեցնում պատասխանը, ուրեմն ցավելու է այն մարդկանց, որոնք որ տվել են ոչ ծիծաղելու պատասխան։ Թիմեր հրավիրվում եք բեմ։ Так, ունեք այն։ Դու արդեն պատրաստվել ես եւ այսպիսով տիկնայք եւ պարոնայք ժյուրի անդամները կարդում են հարց, որի պատասխանը արդեն դուք միկրոֆոնի մոտ եւ անպայման ով որ պատասխանում է, ձեռքին ունենում է այդ վատ սարքավորումը։ Լավ, հրավիրենք նաեւ բեմ Գոր Հովհաննիսյանին, որը որ ընտրել է այս թիմերին եւ որը որ հիմա տառապելու է իհարկե, եթե իր թիմերը ծիծաղեցնեն։ Բայց իրականում բոլորս ուզում ենք, որ պատասխանները լինեն ծիծաղելի եւ բոլորս հույսով ենք, որ մենք ուզում ենք գորը տանջվի։ Այո, մենք ուզում ենք գորը տանջվի, ասում են, որ յուրաքանչյուր այսպիսի հարվածը վառում է 100 կիլոկալորիա։ Երկրորդ փուլը սկսում է Ռաֆայել Երանոսյանը, խնդրեմ։ Եթե ձեր ընկերը ձեզանից պարտքով գումար է վերցրել, ոնց պետք է նրանից վերցնեք, ոնց պետք է նամյոկ անեք, որ հանկարծ չնեղանա։ Որ հետ եք ուզում փող։ Եվ այսպիսով նորմալ կարծես թե հայկական սովորական իրավիճակ, ինչ որ մեկը ձեզանց գումար է վերցրել պարտքով, դուք էլ պետք է այդ մարդուն բացատրեք, որ այդ գումարը ձեզ պետք է, բայց որ չնեղանա, էլի մի քիչ։ Ախպերս բանը, հիշում ես այն օրը, որ ես, կա պատասխան, հանրապետականները պատասխանում են։ Կրկնում են հարցը։ Եթե ձեր ընկերը ձեզանից պարտքով գումար է վերցրել եւ դուք ուզում եք հետ վերցնել, ինչպես նամյոկ տակ, որ հանկարծ չնեղանա։ Արի կլի փողերս դու թե չեք ասեմ, որ կնոջդ հետ եմ քնում, կարող ուղղակի նեղանաս, էլի։ Իսկ դեմա դզսրեք իա։ Այնքան ծիծաղելի չէր պատասխանը։ Հաջորդ պատասխանը հարցը հնչեցրեք, Ռաֆայել։ Եվ այսպես, եթե ձեր ընկերը ձեզանից պարտքով գումար է վերցրել, բայց դուք ուզում եք ետ, ինչպես պետք է նամյոկը տակ, որ հանկարծ չնեղանա։ Ուրեմն ասեմ, վերցնում ես ընկերոջդ ու գալիս ես նստում ես հումորի լիգայի ժյուրի։ Գնդալի չէ։ Հաջորդը հարցը կարդում է Անդրանիկ։ Իմ գեղեցկության չափանիշներն են արդեն խնդալու է։ 90-60-90, դա միայն դեմքինս։ Իսկ ձերը, գնաց։ Եվ այսպիսով, ինչպիսին է նրանց գեղեցկության չափանիշները, գորի նայելով կարծես թե, այո, 200 կամ 190, տակ, պատասխանում է, կրկնում եմ հարցը, հանրապետականներ թիմը, եւ այսպիսով հարցը։ Իմ գեղեցկության չափանիշներն են 90-60-90, բայց միայն դեմքս։ Իսկ ձերը։ Իմն էլ անույն ուղղակի մազերը չի թափել, է։ Ծիծաղելու չէր փաստորեն։ Այո, հաջորդ թիմը Սիթիզյաններ։ Նորից հնչում է հարցը։ Իմ գեղեցկության չափանիշն է 90-60-90, բայց միայն դեմքս։ Իսկ ձերը։ Իսկ իմ հեռախոսահամարն է 818 244 246 8։
Հաջորդ հարցը հնչեցնում է Սերգեյ Դանիելյան, ուշադրությամբ լսում ենք ձեզ, պարոն Դանիելյան։ Ինչու է ամոթ տկլոր մանգալը։ Ձեր շուրթերից շատ ցինիկ հարց է հնչում, Սերգեյ։ Ինչու է ամոթ։ Դա հարց չէ։ Ինչու է ամոթ։ Դա այդպես, ինչու է աղմկում գետը, մոտավորապես այդ հարցերից, այո։ Եվ այսպիսով ինչու է ամոթ մերկ թե տկլոր։ Տկլոր։ Տկլոր, այո։ Ունենք տարբերակներ, գոր, դուք ունեք ձեր տարբերակը, չէ։ Ի վիճակի չեք։ Ահա, սիտիզյանները պատրաստ են։ Սիտիզյաններ լսում ենք ձեզ։ Հարցը խնդրում ենք։ Ինչու է ամոթ տկլոր մանգալը։ Ասենք Սերգեյ ջան, հումորի լիգա մեր քրերն են գալի խոսքի։ Դու տկլոր ման ես գալի, ես այնց է տոկնա տալի։ Լավ, այսպես է գորին։ Եթե հանրապետականները չունեն պատասխան, բոլորին տոկի ենք տալի ուղղակի։ Չկա, հաջորդը Արմեն ջան, ձեր հարցը խնդրում հնչեցրեք, ուշադրություն հարց։ Ումա ավելի շատ մորուք սազում, ինձ, թե Նիկոլ Փաշինյանին։ Ում է ավելի շատ մորուք սազում։ Ես կասեմ Մել Դոլուզյանին։ Ավելի շատ է սազում։ Ահա։ Սիտեզյանները պատրաստ են, խնդրում եմ հնչեցրեք հարցը։ Ում է ավելի շատ մորուք սազում, ինձ, թե Նիկոլ Փաշինյանին։ Տորկը դու ես խփում, չէ՞։ Չես ասազում ախտերը։ Так, հանրապետականներ ունեք պատասխան։ Լսում եմ։ Ում է ավելի շատ մորուք սազում, ինձ, թե Նիկոլ Փաշինյանին։ Փաշինյան Նիկոլ։ Ինչ եք կարծում հումորի լիգայում։ Շեֆ Նովա, ես թե Արմենը։ Սիտեզյանները Մի հատ Գորջան դու գորին կարաս տոկի տաս։ Այո, ես գորին, այո։ Տիկո ճիշտ։ Արա ջան, մին արեք դեմքին։ Ինչ ես կարծում։ Հումորի լիգայում Շեֆ Նովա, ես թե Արմենը։ Տան տղամարդը հերն է։ Ձեր մեջ սկսեք բռնեք ով է հերը։ Ահա, երկրորդ փուլի առաջին փուլը ավարտվեց եւ միանգամից անցնում ենք երկրորդ փուլի երկրորդ փուլին, տիկնայք եւ պարոնեք, ինչ է դա նշանակում։ Հիմա ժյուրի անդամները կարդում են ինչ-որ իրավիճակ եւ սա իրավիճակի վերջն է։ Իսկ թիմերը պետք է հասկանան եւ բացատրեն մեզ, թե ինչ է եղել դրանից առաջ։ Այսինքն դուք վերջը կարդում եք, թիմերը միանգամից պատմում են մեզ, թե ինչ է եղել դրանից մի քանի վայրկյան առաջ կամ ի սկզբանե։ Սկիզբը ասում են թիմերը, վերջը ասում ենք մենք։ Այո, դուք ասում եք վերջը, նրանք ասում են սկիզբը։ Ասում ենք Արամ Մելիքյան, խնդրեմ։ Վերջը ոնց որ միշտ։ Ահա, եկավ նա, գինովցածը։ Ոնց որ միշտ։ Ինձ մի հատ արաղ։ Ոնց որ միշտ։ Չէ, չխփեք։ Լավ, հանրապետականներ։ Հումորի լիգայում հաղթող դառնալուց կապ չունի, դու ծանոթ ունես թե բարեկամ, ինչպես որ խփի, ոբշեմ խփի։ Ոնց որ միշտ։ Այո, այս հանրապետականները ինձ թվում է մազոխիստներ են։ Միշտ նույն մարդն է դուրս գալու, միշտ իրան խփում են։ Սերգեյ Դանիելյան։ Հիմա մեր տանը ամեն օր տոն է։ Հիմա մեր տանը ամեն օր տոն է։ Սիտեզյաններ։ Ես ունեմ տրուսիկ։ Հիմա մեր տանը ամեն օր տոն է։ Ահա։ Սիտեզյանները կարծես թե տոկը հարեցին գորին։ Շնորհակալություն պատասխանի համար։ Անդրանիկ։ Հիմա հարևանի երեխան ինձ ասում է պապա։ Հիմա հարևանի երեխան անդույն ասում է պապա։ Ինչ պատճառներով, ինչ է եղել դրանից առաջ, կարելի եք պատկերացնել։
Так, հիմա չունենք պատասխան, ժողովուրդ։ Ունենք։ Так, հանրապետականներ ունեն պատասխան։ Այո, մեր հարևանի երեխան մամային ասում է տատի, պապային ասում է հարևան, իսկ քեզ Իմ հարևանի երեխան ինձ ասում է պապա։ Այև նա։ Մերնեմ կյանքի դասատենամ էլ ինչ ա եղել։ 9 ամիս առաջ մեր տունը խմում էինք։ Ու ես եմ հարևան։ Իմ հարևանի պապան ինձ ասում է երեխան ասում է պապա։ Okay։ Так, եւ վերջապես իհարկե Ռաֆայել խնդրեմ։ Կարևորը վերջում ամուսնանա։ Կարևորը վերջում ամուսնանա։ Կարևորը վերջում ամուսնանա։ Տղաներ եւ աղջիկներ մի քիչ արագ, կարևորը վերջում ամուսնանա։ կապ չունի, որ ձեր տանը հիմա ամեն օր տոնն է, կապ չունի, որ ձեր հարևանի երեխան ձեզ ասում է պապա, կարևորը Վերջում ամուսնանան։ Ասում ենք երկրորդ փուլին, որում որ գորը երգում է, իսկ պաստորին թիմերը պետք է շարունակեն ինչ-որ հումորային ֆրազայով կամ երգից ինչ-որ տողով գորի երկած երգը, պարզ է, չէ, գորը երգում է, դուք շարունակում եք, այսինքն ավարտում եք երգը, և այսպիսով գոր սկսենք։ Աշտարակի պոպոկը համայակի, այո, Թիմեր, ունենք շարունակություն այս երկի, ամայակի ինչը, և այսպիսով։ Դու էտ այլ, հապետ նոմերն է դարում։ Բետ խաղակ, արի խաղանք, լավ դիմ է։ Աշտարակի պոպոկը համայակի։ Ավելացրած մետանը, հետո էտ ամեն ինչ ուտելը ու համայակ ջա։ Չունեք։ Դավայցի։ Երկրորդ երկը գոր։ Ավլեմ թափեմ փոշին, գիշերները։ Քնած էի հանիր։ Արտացեց կես, ահա, կա պատասխան, հանրապետական պատասխան։ Ավլեմ թափեմ փոշին, գիշերները։ Աշտարակի պոպոկը, համայակի ավելացրած մետանը ու ավետական Իմպրովիզացիա փուլը ավարտված է, տիկնայք և պարոնայք, շնորհակալություն թիմերին, կներես Գորջան, Գորը ներեգություն է խնդրում Գորից, բայց իրականում լավ էր, որ քեզ տոկը խփում էինք, ուրեմն ծիծաղելու էր, ես շատ կուզեի, որ ավելի շատ քեզ խփենք, բայց ցավոք սրտի արի ուտես, որ ոչ։ Դե ինչ, արդեն ժամանակն է, երևի թե լսելու ժյուրի անդամների կարծիքները երկրորդ փուլի վերաբերյալ։ Սկսենք Արամից։ Ես երկրորդ փուլի վերաբերյալ չեմ ասի, ընդհանուր կասեմ, գորը արդեն պետք է հասկանա ում հետ ավելի հարմար կզգա եզրափակիչում։ Բայց երկու թիմիներ շնորհակալություն եմ հայտնում մեզ հետ, լինելու ես երեք փուլերի ընթացքում, ով որ կանցնի, որ թիմը որ կանցնի եզրափակիչ, հաջողություն եմ աղթում, սենց տենենց հաղթելու է մի թիմ, շնորհակալություն։ Հիանալի, այո։ Ես ընդհանուր խաղի հետ կապված կասեմ փուլերով։ Առաջի փուլում միանշանակ իմ համար հավասար էին, երկրորդ փուլում իմպրովիզացիոն հումոր, հենց հումոր, ոչ թե ծիծաղացնել, այլ հենց հումոր, Սիթիզյաններ թիմը ավելի ուժեղ էր։ Բայց Գորջան, դու ազատ ես եզրափակիչ տանել թիմ եւ մյուս թիմից մասնակիցներ։ Այդ իմ կողմից եմ ասում, որոշումը կայացնելու ես դու։ Դու հիմա ընտրում ես թիմը։ Եզրափակչում կտեսնենք ինչ անակնկալներ ես մեր համար պատրաստ է։ Շնորհակալություն։ Սերգեյ Դանիելյան։ Հա, ինչ եք ուզում ինձանից։ Գորջան, տես, տենց երկուած սենց կա, էլի, Արոն Դանիելյան։ Այո, որն է լավը, այն էլ ճաշակեք, հա։ Եվ ցանկանում եմ ձեզ բարձր տրամադրություն եւ առողջություն, Աստված ձեզ հետ։ Շնորհակալություն։ Ժորդ, եթե ես լինեի գորի փոխարեն ընտրելու հնարավորություն այս թմերի մեջ միանշանակ Սիթիզյաններ, տղաներ, հազար ներողություն, ես կուզեի, որ շատ ավելի լավ պատրաստված թիմ տեսնեի, թիմեր տեսնեի բեմում, այսօր ոչ ձեր համարները պատրաստված, ոչ էլ իմպրովիզացիան, տենց ինչ շատ չգրավեցին, դրա համար որոշումը գորինն է Գորջան։ Որոշիր, ընտրիր, որովհետև դու ես աշխատելու, ով էլ որ անցնի հաջորդ փուլին, խնդրեի, որ ավելի պատրաստված լինեիք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։
Ես ուզում եմ եւս մեկ անգամ բարձր ծափարենք թիմերին, մի հատ բարձր։ Ապրեք շատ։ Երկու թիմերն էլ պատրաստվել էին, ամեն մեկ ինչ որ չափով լավ, վատ։ Սկզբից իմ համար շատ դժվար էր, բայց հանրապետականի խաղից ոնց որ անմիջապես հետո, երբ որ Սիթիզյանները արդեն կես խաղ եկել էին ու բեմում հայտնվեցին կերպարներ, իմ համար ամեն ինչ պարզ դարձավ, բայց հետո ասի լավ, հələ մի րոպե, սպասեմ, կարողա իմպրովիզացիոն փուլում ավելի ոնց որ հետաքրքիր լինեն, բայց եղավ այն ինչ որ եղավ։ Գորը զրուցում էր իր ներքին գորի հետ եւ Ահա, Գորջան։ Ջեման էր եկել։ Ես ընտրում եմ։ Դու ընտրում ես։ Ես ընտրում եմ։ Դու ընտրում ես։ Ես ընտրում եմ Սիթիզյաններին։ Նա ընտրեց Սիթիզյաններին եւ Սիթիզյանները մեր առաջին եզրափակիչ թիմն է։ Շնորհավորում եք Սիթիզյաններին, նրանք արդեն եզրափակիչում են, ես էլ բան չունեմ ավելացնելու, ուղղակի հիշեցնեմ, որ այս 5-շաբթի 23:10 դիտեք մեր օրագիրը, որտեղ դուք կլսեք եւ կդիտեք նաեւ բացառիկ հարցազրույցներ, կհանդիպենք Շանթի եթերում, ծիծաղեք, ծիծաղը երկարացնում է ձեր կյանքը։